Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Շնորհակալություն Ազգային ժողովի մեծարգո նախագահ, հարգելի գործընկերներ եւ սիրելի քաղաքացիներ։ Մոտեցրեմ ամբիոնին ընդամենը, որ ֆիքսեմ, որ հերթական քարորյան կարելի ասել ավարտվեց, մնացել է միայն հարթ պատասխանը կառավարության հետ եւ հերթական քարորյայի ընթացքում եւս մեր անդիմությունը չնշեց, թե ըստ իրենց քանի քառակուսի կիլոմետր է Հայաստանի Հանրապետությունը։ Ես փորձելու եմ հերթական բոլոր քարորյաների ընթացքում այս հարց բարձրացնել ու կամ գոնե արձանագրել եմ փաստը, որ անդիմությունը այս հարցին չի պատասխանում։ Սիրելի դպրոցականներ կամ քոլեջի ուսանողներ, որ այս պահին այստեղ եք, ես ուզում եմ, որ դուք անպայման իմանաք, որ Հայաստանի Հանրապետությունը ունի 29.743 կիլոմետր տարածք։ Իսկ այն բոլոր ուժերը, որ ասում են, թե Հայաստանի Հանրապետության տարածքը այդքան չի, այդ բոլոր ուժերը ունեն միայն մի նպատակ, որպեսզի Հայաստանի Հանրապետությունը չլինի ինքնիշխան ու անկախ հանրապետություն։ Ու հենց դրա համար է, որ երբ որ մեր ընդդիմադիր գործընկերներին հարցնում ենք, ասում ենք, ըստ ձեզ, ինչքան է Հայաստանի Հանրապետության տարածքը, նրանք չունեն պատասխան։ Բայց ամբողջ օրը գալիս ու այստեղից պատմում են, ասում են, հանձնում եք։ Լավ, եթե դուք չունեք ինչ-որ մի թիվ, որը որ Հայաստանի Հանրապետությունն է, այդ ինչից եք այդ հանձնելը հաշվում։ Ասում եք 29.743 կիլոմետր։ Պարոն Մինասյան, պարոն Մինասյան, դուք չունեք այդ հարցի պատասխանը, և ես ասել եմ, թե դուք ինչի չունեք այդ հարցի պատասխանը, որովհետև ձեզ համար ինքնիշան ու անկախ Հայաստանի Հանրապետության գոյությունը որպես էպիսին կարևոր չի։ Ու հիմա եթե մոտենալու եք այս հարցին ու չեք նշելու կոնկրետ թիվ, թե քանի քառակուսի կիլոմետր է Հայաստանի Հանրապետությունը, ունեմ, եվ ես մեկ անգամ ապացուցելու եք իմ ասածը։ Շնորհակալություն։